ليس مستغربا. لا أتقبل. العم بصير 7 أيام بشكل آخر. Արդեն հաճելի ադամտներ հետ միջորը ժամը 4-ն է։ Future-ը սկսենք հայերեն լուրերը նախ խորակիրները։ Նախագահի ընտրության նիստը հարցյալ հետաձգվեցավ, իսկ Ժմայել և Աուն գշեշտեն սահմանադրական թվականները հարկելու կարևորությունը։ Սլեյմանը մերժ է ստորագրել վարձկերուն վերաբերող օրինակիցը, զայն համարելով անարդար։ Սուրիացի ընդդիմադիրները կքաշվին Հոմսի գետրոնական հատվածին։ Անցնելով մանրամասնություններուն, երրորդ անգամ նլալով խորհրդարանի նախագահ Նաբիհ Բրի հետաձգեց նախագահի ընտրության խորհրդարանական նիստը։ Նախորդ նիստի նման այսօր եւս երեսփոխաներուն փավարար թիվ չկար խորհրդարանին մեջ, որում պատճառով Բրի նոր նիստի թվական ճշտեց մայիս 15-ը։ Խորհրդարանի նախագահը նաեւ որոշեց օրենսդրական նիստ մքում արել մայիս 14-ին քննարկելու համար աշխատավարձերու եւ աստիճաններու բարձրացման նոր օրինակիցը, որ մշակված էր երեսփոխանական հադուկ հանցնախումբին գողմե։ Լիբանանյան ուժերգուսակցության նախագահ Սամիր Ժաժա հայտարարեց, որ Լիբանանի սահմանադրությունը հստակորեն կանտրատառնա նախագահական ընտրություններուն և կնշե, որ երեսփոխաներուն բարդագանությունն է ապահովել իրենց ներկայությունը ընտրության նիստերուն։ Երեսփոխաներուն բացակայությունը ժողովրդավարական և սահմանադրական իրավունք մը չէ, այլ արդոնելի է միայն չափազանց դժվար պայմաններու դակ, ասավ Ժաժա։ Մարաբեն դրված մամլո ասուլիսի մանտածքին նախագահական տեխնազոնտի դելդվա, որ խորհրդարանի նիստերը բոյկոտի գենթարգվին համացայնության խորակրին դակ, մինչ խորքին մեջ բայկար գա քաղաքական անգեղծ աշխատանքին և շանտաժի ոճին միջև։ Ըստ Լիբանանյան ուժերգուսակցության նախագահին, այս գործելավոճը կնպատակատրե հարվածել քրիստոնյաներու թերագադարությունը։ Ան լիբանանցիներուն գոչ ուղեց իրենց ջագադակերը վճռելու։ Պաղանկավոր կուսակցության նախագահ Ամինը Ժմայել կշարունակե իր քաղաքական տեսակցությունները։ Ռաբիայի մեջ անտեսակ տեսափոփոխություն և բարեկարգում համախմբումի նախագահ երեսփոխան Միշել Աունի հետ։ Նախին նախագահը նշեց, որ անհրաժեշտ է պաշտպանել երկրի գայունությունը։ Ժմայել շեշտեց նոր նախագահի ընտրությունը սահմանադրական թվականներուն մեջ ամփոփացնելու կարևորությունը։ Պաղանկավոր կուսակցության նախագահը դիտել դվա, որ տեսակցությունը թրագան էր և լավ։ Աուն իր գարկին հայտարարեց, որ տեսակցության արդյունքները թրական են և իրենք պատրաստ են նոր հանքրվանումը սկսելու Ժմայելի հետ։ Աունի համաձայն նախագահի ընտրությունները անհրաժեշտ է գայացնել մինչև մայիս 25։ Մարոնի եպիսկոպոսներու խորհուրդը իր ամսական նիստի ընթացքին գոչ ուղեց ընտրելու հանրապետության նոր նախագահը, որ կգրնա ապահովել Լիբանանի շահերը։ Եպիսկոպոսները երեսփոխաներուն հիշեցուցին, որ անհրաժեշտ է հարկել սահմանադրական կանոնները և կատարել երեսփոխանի մբարդագանությունները։ Անոնք նաև մտահոգություն հայտնեցին թադարկության մասին գարկմը երեսփոխաներուն կատարած հայտարարություններուն հանդեպ։ Հաղորդակրությունը Մարոնի ղեկավարներուն գոչ ուղեց հարկելու Օբկերքեի հայտարարությունը։ Եպիսկոպոսները իրենց ժողովի ընթացքին նաև անդրադարձան աշխատավորական և սենդիկայական պահանջներուն, արդարացի որակերով այդ պահանջները, պայմանավոր լան լավաբես ուսումնասիրված և գործադրելի։ 14 մարտի քաղաքական ուժերու ընդհանուր քարտուղարությունը իր հերթական նիստի ընթացքին քննարկեց նախագահի ընտրության թղթադրարը և նախորդ նիստերուն արդյունքները։ Ընդհանուր քարտուղարությունը շեշտեց թադարկութենեն խուսափելու կարևորությունը։ Հաղորդակրությունը նաև կարևորեց նախագահական ընտրությունները ամփոփացնելու անհրաժեշտությունը և ցավ հայտնեց 8 մարտի ուժերու բոյկոտի որոշումի համար։ 14 մարտի ուժերը նաև քաղաքացիական գազմագերբություններուն գոչ ուղեցին հավելյալ չանքեր կործադրելու և մինչև մայիս 25 նոր նախագահի ընտրությունը բարդացնելու։ Հանրապետության նախագահ Միշել Սլեյման Աբդայ Բալադին մեջ տեսակցեցավ վարչապետ Թամամ Սալամին հետ քննարկելու համար ընդհանուր զարգացումները և կառավարության հաջորդ նիստի օրագարկն ու մանրամասնությունները։ Սլեյման ընդունեց ներքին գործոց և քաղաքապետություններու նախարար Նուհայդ Մաշնուը, որուն հետ քննարկեց վարչական նշանակումներու թղթաձրարը։ Մաշնու թրվադեց նախագահին չանքերը քավառապետներու նշանակման հարցով։ Լիբանանյան բանակի ընդհանուր հրամանատար զորավար Ժան Ահուաժիի հետ նախագահը Սլեյման արձարծեց երկրի ապահովական ընդհանուր զարգացումները, Տրիպոլիի և ԲԿԱ-ի մեջ դիրող իրավիճակը, ինչպես նաև
Панага Зинелу Тахтадзрара, Нерарьял, Сеудаган, Нютаган Окнутямп, Зенкера Баховелу Мичоцнера. Нахака Слейман Сторакрец Хорхертаранин Гогме Ваверацват Шаркма Оринакидзе, Паци Варцкерум Вераперо Оринакидзе. Нахака Хамозвадзе Воренгерайн Артарутюн Чабаховог, Вореве Оринакидз Корзатреличе, Айл Анартар Модецум Гацуцапере, Каракацинеру Дарпер Хаверун. Աշխատավորական հավաքները գշարունակվին։ Աշխատավարձերու հավելումի նոր օրինակիցին տեմպողոքելու նպատակով TVA հաստատության պաշտոնյաները ժամանակավորապես փակեցին Ադլիե շրջանի հրապարակը։ Լիբանանի էլեկտրագանության հաստատության պայմանագրային պաշտոնյաներու հարցերը հետապնդող հանձնախումբը հայտարարեց բաց գործադուլ կազմակերպելու որոշումին մասին։ Պաշտոնյաները կմտադրեն հավաքվել հաստատության կենտրոնի մեջ բացահայտելու համար իրենց դիրքորոշումը։ Պայմանագրային պաշտոնյաները երեք մերժեցին քանցում ներկադարել, պահանջելով իրենց աշխատավարձերուն վճարումը։ Բեյրութի օտել Դյո հիվանդանոցի դնորենությունը պաշտոնավես հայտարարեց, որ դարալուծական քննությունները ցույց տված են, թե հիվանդանոցին մեջ կորոնա վարագով դարաբող հիվանդ չկա։ Լրատվական դեղեկություններ նախապես նշած էին, որ կորոնայով վարակված Սեուցի քաղաքացի մտիմաձե հիվանդանոցի շտաբ օգնության բաժանմունք։ Նշենք, որ կորոնա վարագը Սեուդական Արաբիա և այլ երկիրներում մեջ ցկած է բազմաթիվ զոհեր։ Գանցնինք Սուրիա։ Հոմս քաղաքին մեջ կորձատրության տրվեցավ հին թաղամասերեն ընդդիմադիր միավորներուն և քաղաքացիներուն աբահով հեռացումի ծրագիրը, որուն շուրջհամացայնություն կոյացած էր ընդդիմության և իշխանություններուն միջև։ Հին թաղամասերուն մեջ ամրացած ավելի քան 2200 ընդդիմադիրներ փոխադրագարքերով դուրս եկան և դեղափոխվեցան ընդդիմության դիրաբեդության տակ գտնվող շրջաններ։ Շքախումբին ընկերակցեցան մագի միջնորդները, որոնց չանքերով գնքվեցավ համացայնությունը։ Նշենք, որ ընդդիմադիրներուն աբահով հեռացումին փոխարեն Հալեբի մեջ ազատ արձակվեցան ազատ բանակին մոտ ծերպագալված 15 անձեր։ Նաև մարդասիրական օգնություններ դրամատրվեցան Հալեբի մոտակա Նուբոլ և Զահրա գյուղերու բաշարված բնակիչներուն։ Ուկրաինա մակրոդնդեսական գայունության և դնդեսական աճի համար 3.19 միլիարդ դոլար ստացավ արժույթի միջազգային հիմնադրամի ծրագրով ուկրաինական դնդեսության աջակցելու նպատակով։ Ուկրաինի ազգային տրամադունը իր գարկին արդոնագրեց զրգեց Խրիմի մեջ գործող երկու տրամադուն՝ զարգացման ու վերագառուցման Սևձովյան ու Մորսկոյի տրամադունները, իր որոշումը հիմնավորելով, որ ի վիճակի չէ վերահսկելու Խրիմի տարածքին գտնվող ֆինանսական գազմագերբությունների կորձունեությունը։ Իսկ կողմի սակայն Ռուսիա Տաշնությունը Խրիմի Տաշնային շրջանի երթևեկային մարզի աբահովման ֆինանսավորման համար պիտի հատկացնե 7 միլիարդ ռուբլի ավելի գումար։ Այս որոշումին համապատասխան հրամանակիր արդեն իսկ ստորագրված է վարչապետ Դմիտրի Մեդվեդևի կողմէ։ Սիմֆերոպոլի օդանավագայանի և Գերչի նավահանգիստի բարեկարգման ուղված այս գումարները թույլ կտան զգալի օրեն բարելավել Խրիմի երթևեկային մարզը, ինչ որ շատ կարևոր է զբոսաշրջային եղանակի նախաշեմին։ Արդակին կետնի վրա մեծն յոթնյակի երկիրներու ուժանույթի նախարարները Հռոմի մեջ համացայնած են փաստաթուղթի մշուրջ, որ կնախադեպ է Եվրոպա ուժանույթերու մադագարարումներու բազմազանության ռազմավարություն մշակել։ Ռուսիա մեջ երկրի նախագահ Վլադիմիր Պուտին հանդիպում ունեցավ Եվրոպայի աբահովական և համագործակցության գազմագերբության ղեկավար Բուրկհալտերի հետ, որ գոչ ուղեց Մոսկվային հրաթաթար հայտարարել Ուկրաինայի արևելյան շրջաններուն մեջ առիթ տալու համար նախագահական ընտրություններու գայացման։ Եվ միշտ Ուկրաինայի Դոնեցկ, Մարիբոլ և Սլավյանսկ շրջաններու մեջ փախումները կշարունակվին, մագի ընդհանուր քարտուղարի քաղաքական հարցերով դեղագալ Ջեֆրի Ֆելտմեն այսօր ժամանեց Կիև, ուր հանդիպումներ կունենա պատասխանատուներու հետ։ Ֆելտմեն երեկ Մոսկվայի մեջ նույնպես խորհրդակցություններ ունեցած էր Ուկրաինայի իրավիճակի վերաբերյալ։ Եվ այժմ ծանոցում այն ընդմիջում, որ մեյեք Սահակյան գհատգատարձ է Ձառուկյանին։ Հայաստանի ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունները իրենց առաջարկները ներկայացուցին վարչապետ Հովիկ Աբրահամյանին, անդրադառնալով հրադապ շարքմահարցերու։ Անոնց առաջարկները մասնավորապես կվերաբերին Բարդաթիր գուտակային գենսաթոշակային համագարկին և անոր թրամական գործողություններուն։ Ընդդիմադիր խմբակցությունները պահանջեցին գործարարներու կողմէ քաղաքացիներուն վերաթարցնել այն գումարները, որոնք վճարված են, սակայն դակավին չեն փոխանցված պատգան մարմիններուն։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Կալուս Սահակյանի գլխավորած պաշտոնական պատվիրակությունը այսօր կժամանե Արցախ, ուր կմասնակցի հաղթանակի դոնին, պաշտպանության բանակի օրվան և Շուշիի ազատագրության 23-րդ դարեթարցին նվիրված ծերնարկներուն։
Հայաստանի ազգային ժողովի նախագահ Կալուս Ցահագյան հայտարարեց, թե քաղաքականությամբ զբաղող բոլոր ուժերը պետք է մտածեն հաղթանակ ապահովելու մասին։ Ցահագյան գահագաթարցեր Պարգավաճ Հայաստան Գուսակցության նախագահ Գագիկ Ձառուգյանին, որ նախավես նշած էր, թե իշխող հանրապետական գուսակցությունը այսուհետև ընտրություններուն հաղթանակ պիտի ճավահովե։ Ցահագյանի համաձայն պետք չէ Ձառուգյանի խոսքերը գաբել հանրապետական գուսակցության մոտեցումներուն հետ։ Յուրաքանչյուր քաղաքական խմբավորում գորոշե իր ռազմավարությունը։ Մենք նույնպես կցանկանանք ղեկավար դառնալ, ինչպես մյուս կուսակցությունները, ասավ ազգային ժողովի նախագահը։ Երևանի մոտ ռուսյոթեսպան Իվան Վոլինկին հայտարարեց, որ յուրաքանչյուր անձ ունի ազատ ինքնորոշումի իրավունք։ Նոյան դաբան թերթին դրված հարցազրույցի մեջ թեսպանը սակայն չպատասխանեց այն հարցումին, թե արդյոք Խրիմը գրնա նախաթեպ դառնալ Լեռնային Ղարաբաղի անկախության համար։ Հարցը պայմանավորված է որոշ պատմական հանգամանքներով։ Ռուսիան, օրինակ, Խրիմը որևէ քնով վերադարձնելու չէր ցկտեր, ասավ Վոլինկին։ Անոր խոսքով բարձրապես զգացություն մստեղծվեցավ, որ ռուսապնակ Խրիմը չէր գրնար ֆաշիստական դարերուն ենթարկվիլ։ Մենք օգնության հասանք մեր ռուս եղբայրներուն, ուստի դժվար է կանխատեսել, թե ինչ պիտի պատահի այսպիսի բարականերուն և ինչպես։ Այդուհանդերձ նախաթեփ գոյություն ունի ասավ թեսպանը։ Ան առաջարկեց Հայաստանի մեջ չեզոքացնել հասարակական այն գազմագերպությունները, որոնք սեպ գխրեն հայ-ռուսական հարաբերություններուն մեջ։ Անոր համաձայն Հայաստանի մեջ հստակ օրենքը պետք է վավերացվի գազմագերբելու համար հասարակական գազմագերպություններուն աշխատանքը։ Լիբանանահայ մշակութային ցանկերներս 3 երեգոյան գազմագերբությամբ Լիբանանի Բեդագան բարձրակույն երաժշտանոցի Սեն Ժոզեֆ համալսարանի Պիեր Բուխալտեր սրահին մեջ դեղի ունեցավ Մայքլ Աշջյանի ստեղծագործություններու համույթը։ Մասնակցությամբ երաժշտանոցի հայ թե օդարազգի երաժիշներու, որոնք թաշնագով, չութագով, թավչութագով, գիտարով, չելոյով, ակորդիոնով և դուդուգով անթերիորեն մեկնաբանեցին 12 գդոր։ Երեգոյի ընթացքին փռնձապահարություններով արժանացան հատկապես Աշջյանի համատրած Աստոր Պիացոլլաս Լիբերտանգոն, Սուզաննա և Արմեն Քեչեգներու կողմէ, իսկ երեգոն իր կակատնագետին հասավ Interrupted Tango գդորի մեկնաբանությամբ, երբ հնչեց Զաքար Քեշիշյանի գադարողությամբ հայկական դուդուգի մեղեթին տաշնագին գերակցությամբ երաժիշտ և երաժշտահան Մայքլ Աշջյանի, իսկ չուտագի և չելոյի վրա Մարիո Ռայի և Նոեմի Բորոկա Թետեզիի։ Շիդագը ասելութը շատ երգար դարներու աշխատանք է և միևնադեն երազ է, ուզեի երակորձել։ Գիտեք, ամեն մեկ երկահանի համար մեծ երազ է, որ ուրիշները սիրեն իր կորձերը և գադարեն։ Եվ աս վերջին դարներուն սկացի մեծ հաջույքով, այսին իմ աշխատագիցներս գետա կրկրվին իմ ստեղծագործություններս, նույնիսկ իրենց ու մեկ առաջարգեց, և ես արդեն ամարը շուտով կորձի լծվեցա և բոլորին հետ գաբվեցա, իսկ իսկապես նպատակը ան է, որ ես կուզեմ ավելի դրսևորել ինքս ինձ որպես երգահան։ Լավ թանգոմանիային հետո ուրեմն գնանք սպասել, որ երբրորդ ցայն հասկավարակը այս երաժշտությունները։ Շատ հավանաբար, արդեն այս շաբթվա ընթացքին կմտածե, որ ինչու չեն գերտար ստուդիո, կնալալ իրակորձեմ։ Եվ հասնելով հաղորդման ավարտին կվերհիշեցնենք մեր այսօրվան գլխավոր լուրերը։ Նախագահի ընտրության նիստը փարցիալ հետաձգվեցավ, իսկ ԺՄԵ Լևան կշեշտեն սահմանադրական թվականները հարկելու կարևորությունը։ Սլեյմենգը մերժեմ ստորագրել վարձկերուն վերաբերյալ օրինակիցը զայն համարելով անարդար։ Սուրիացի ընդդիմադիրները կքաշվին Հոմսի գետրոնական հատվածին։ Այսպիսով գավարտենք հայերեն լուրերու հաղորդումը։ Ցտեսություն։ Thank you.